Չի բացառվում, որ առաջիկայում մեր երկրում սկսի գործել նոր հարկատեսակ հյուրանոցային հարկը։ Մի քանի խոշոր ձեռնարկություն այս պահին շատ ավելի քիչ է հարկ վճարում, քան անհրաժեշտ է։ Պետք է այնպես լինի, որ բոլորը վճարեն իրենց արդար բաժինը, հատկապես գույքահարկի դեպքում։ Հարկային բարեփոխումներին ուղղված քննարկման շրջանակում ասել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ներկայացուցիչ Նարեն Չանմուգամը. Property tax is something that is not. Գույքահարկը այս պահին ոչ բոլորն են վճարում, բայց դա հաշվարկելը շատ հեշտ է։ Եթե եկամտահարկը կարող են թաքցնել, գույքը թաքցնել հնարավոր չէ։